La decisión unánime. Եվրոպայի չեմպիոն Բռնցքամարտի Էրիկ Իսրայելյանը մեր ազգի հպարտությունն է, որ մեր ազգի համար դու տես մեր երազինքը բարձր է սպառում։ Քեզ կանչել ենք, որ դու այդ տպավորությունները բռնցաշարից խոսենք, այդ չեմպիոնական տպավորությունները, ստեղ մենք էլ ունենք կիկբոքսինգի չեմպիոն երեխի, իրանք էլ Հայաստանի չեմպիոն են միջազգային բռնցաշարերի հաղթողը։ Ողջունում եմ ձեզ, ուրախ եմ, որ ստեղ ուզում եմ, որ լավ պարապեք, լավ արդյունքներ հասնեք, հպատակներին հասնեք։ Շնորհավոր ցավ, ամենա լավն ու բարին, միշտ քեզ ցանկանում ենք, որ հասնես մեծ բարձունքների, ոնց որ ասում ես, նպատակ ունեմ օլիմպիական չեմպիոն դառնալ, քեզ ցանկանում եմ, որ գալիք օլիմպիադայում դու մեր հայկական երագույնը բարձրացնես ցավ։ Ձեզանից հետ եմ շնորհակալ, որ սենց աշխատանք ունես, սենց սպորտսմեններս ունի, լասիակես, երկինքը շնորհացնել։ Դուք էլ պետք է գնով չպարեք, թե այդ լավ մարաթեք, որ հասնեք։ Շնորհավորում ենք հաղթանակը եւ շնորհակալություն, որ առիթ ունեցանք եւս ձեր շնորհի հայկական երագույնը ծածանելու աշխարհի համար։ Շնորհակալ եմ շատ շնորհավորանքի համար, շնորհակալ եմ, որ այստեղ եմ գտնվում։ Միանշանակ լավ ազգացողություններ է, որտեղ դառնում ես աշխարհի չեմպիոն, քո նպատակներից մեկին հասնում ես, ին նպատակներ փոքրուց, որպեսզի դառնաս աշխարհի չեմպիոն, ու ին նպատակին հասա, բայց դեռ լիքը աներիքներ կան իմ սպորտում։ Իքը նպատակներ ունեմ, երազանքներ ունեմ, որ պետք է իրականացնեմ։ Կային դժվարություններ, ցանկացած եթե դու նպատակ ես դնում փարչև, լիքը դժվարություններ կարող առաջանա, իսկ դու պետք է դրանք հաղթարես։ Լավ պարապմունքների շնորհիվ, լավ պարապես հոգեբանորեն պատրաստ ես, թե ֆիզիկապես, թե հոգեբանորեն, որպեսզի միայն հաղթանակի համար գնաս։ Ես էլ մտնում եմ միայն հաղթանակի համար, որպեսզի հաղթանակած դուրս գամ։ Ինչ կմաղթեք մյուս մարտիկներին։ Կմաղթեմ լավ պարապմունքներ, իրանց նպատակներին հասնեն, մեր հայ երկրի դրոշը բարձրացնեն, երագույնը ծածանեն, բոլոր աշխարհին ապացուցեն, թե մեր հայ ազգով է, ինչերի անդունակ։ Միայն լավ պարապմունքների շնորհիվ կլինի դա։ Ցինք փորձի փոխանակում իր տպավորությունները պատմել մեր մարտական ակումբի երեխաներին։ Տպավորությունները շատ մեծ էին, հուսով եմ, որ Էրիկն էլ ինեն լավ զգաց որպես աշխարհի չեմպիոն, այսօր մեր աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոնների եւ օլիմպիական չեմպիոններին միայն մի բան է պետք՝ նրանց ուշադրություն դարձնել, թե պետությունը, թե մենք, թե հանրությունը, բոլորս պետք է ուշադրություն դարձնենք նրանց, որպեսզի մարզիկը զգա, որ երկիրը գնահատում է իրեն։ Էրիկին մենք հրավիրել ենք մեր մյուս մրցաշարին, նա լինելու է մեր պատվավոր հյուրը, հուսով եմ, որ նա էլ իրեն լավ զգաց այսօր։ 2022 թվականը մոտենում է ավարտին, ամփոփենք տարին։ Այո, ամփոփենք տարին, այս տարվա մեջ ունեցել ենք երկու
բացառիկ մրցաշարեր, միջազգային մրցաշարեր, որտեղ մասնակցում էին արտերկրից մարզիկներ, թե Ռուսաստանից, թե Վրաստանից, թե Սպարսկաստանից եւ տարբեր պետություններից։ Ինձ թվում է շատ գովելի էր եւ դուք էլ տեսել եք, որ ինչպիսի մրցաշար են կանցկացնում եւ ինչպիսի գոտիներ եւ մեդալներ են պարգեւատրում մեր մարզիկներին 2023 թվականին։ Հուսով եմ կլինեն հովանավորներ ու ավելի մեծ մրցաշար են ակնկալում 2023-ի առաջի եռամսյակում, կլինեն շատ լավ մրցաշար, որում նաև կլինի տարբեր պետությունների մարզիկներ, արդեն բանակցություններ ունեմ տարբեր պետությունների ակումբների եւ ֆեդերացիաների հետ, հուսով եմ, որ կմասնակցեն մեր գալիք մրցաշարին։ Մենք էլ շնորհավոր ենք ձեր նոր ձեռքբերումները այս տարվա եւ մաղթենք սպորտային նոր հաջողություններ, նոր ձեռքբերումներ մյուս տարին։ Շնորհակալություն, ձեզանից էլ եմ շնորհակալ ամեն ինչի համար, դուք մեր ընկերներն եք, մեր ակումբի արդեն ընկերներն եք, պատվավոր անդամն եք։ Մենք շնորհակալ ենք ամեն ինչի համար, ամեն լուսաբանման եւ հուսով եմ, որ մեր ընկերությունը եւ գործընկերությունը կշարունակվի։